Տեսեք, Եվրոպայից եկավ ու գնաց Մոսկվա, ասեց Պուտին ջան, ես քոնն եմ, ախպեր, ընդ ինչ որ հենա ասեցին դիմումը գրի, չգրեցի, եկա, ի՞նչ ա պետք անել։ Ես ձեզ ասեմ, ընտրություններից առաջ այդ այցելությունը Նիկոլի ընդամենը Նիկոլի վարկանիշը բարձրացնելու համար էր։ Դուք պատկերացնում եք, մի գործիչ, հայ չի, Նիկոլը չի, Լուկաշենկոն ա կամ մեկ այլ ռուսա, գնա Կրեմլում ու հակառուսական, ասենք, թեզեր առաջ տանի։ Գնացել է այնտեղ իր դիրքերը ամրապնդելու, որ պարոն Պուտին, ինչ քեզ պետք է, ես անում եմ, հենա, ինչ կասես, էնի կանեմ, ու այդ կանից հետո ինքը բնտե իր, սենց ասենք, նասկիներն ու տրուսիկը կուտեր։ Ոչ թե միայն փողկապը։ Ցույց ա տալի քարտեզը, էսա մեր քարտեզը, ձեր հեղափոխական, գույնավոր հեղափոխությունների շարքը դնող աշխարհում Լենինի քարտեզը իմ համար օրենք ա,